Մեր րոպը մանկուց շատ ակտիվ շարժուն երեխա էր, սիրում էր ամեն ինչում առաջի տեղը լինել, ինքը ամեն ինչում հասնում էր ամեն բանի ու շատ ակտիվ էր, չգիտեմ ոնց բացատրեմ, ամեն ինչում ուզում էր մասնակից լինել, որ մի բանը լինում էր, ասենք ինքը անընդհատ ձգտում էր այդ բանին հասներ, ամեն նպատակներ շատ ուներ, ինքը ամեն անգամ ասում էր, ես ինձ մարդ եմ դառնալու, որ ինձանով հպարտանա կյանքում էլի, ու այդպես էլ կար, ու համեստության կերպար էր ինքը, ասենք եթե մեկը մի բան ասեր, ինքը իսկույն կատարում էր, ոչ մեկի ասածը ինքը չէր անտեսում էլի, ասենք կյանքում ոչ մեկի ասածը չի անտեսել, ասենք, բոլորին հասել է ամեն ինչով, ու ինքը բոլորի մոտ ոնց որ նես տպավորություն ա թողել, որ չկա տենց մի մարդ, որ իրան ճանաչի ու իրան չսիրի, 8 տարի առաջ ենք եկել ստե, 13 թվին ենք եկել, եկանք ստե ինքը ավարտեց բանում, Գորիսից էինք մենք, ճիշտ ասած Սյունիքից էինք, Շինուհայր գյուղից էինք, ընդեղ ավարտեց դպրոցը, միջնակարգ դպրոցը 12-ամյա, ավարտեց, եկավ, ընդունվեց ֆիզկուլտ ինստիտուտ, սպորտային լրագրության բաժինը, ավարտեց ու ինքը ցանկանում էր իր մասնագիտությունը շարունակել, դրանով իրանք երկու ընկերներով հիմնեցին իրանց VR school-ը, իրանց բաններ, գործներ, էդի դպրոց բացեցին, հիմա այնտեղ այդ կրթարանը աշխատում է, իր անգերը շարունակում է, ու ինքը սկսեց կայքերով լրագրություն սովորացնել, դաժե ինքը շատ երեխան աղջիկների ասովորացրել, իրան եկել են այդ աղջիկները, ասենք մեր տուն, մտել են, ճանաչում են, ինքը շատ ճանաչված երեխա էր, գիտեի բոլորը իրան, ու ինքը շատ էր սիրում իր մասնագիտությունը, ցանկանում էր, որ իր նպատակները իրականություն դառնա, որ ասում էր, հեսա տես, հո մի օրում չեն ամեն ինչը սարքեր կառուցել, կտենաք ես ոնց եմ ամեն ինչին հասնելու, սենց հեղա ոչ մի մանի չասա։ Ինքս սկզբնական Արտաշատում կապի ուսումնական հաստատություն մասսորել, հետո տարել է Նիջևան, ունեղ ինքը կապի վրա աշխատում էր, ծառայում էր, մինչև վերջ էր ծառայեց ունեղ, ունեղ էր սերժանտի կոչում աստացել, ապրիլյանի մասնակցել անեղ ոստերում, ու թենց, ճիշտ ասած կռիվը երբ սկսվեց, ես աշխատանքի մեջ էի, իր անգերը ամսի 28-ին ա գնացել, հետ որ VR school-ը հիմնել են, ինքը ամսի 28-ին գնաց, ինքը գնաց ընկերոջը ճանապարհեց, դրանից հետո եկավ զանգահարեց ինձ, ասես մամ ուզում եմ գրվեմ, ասի հանկարծ մեսրոպ տես բան չանես, ասես չէ, հո միանգամից չեն տանելու, ուղղակի այնքան որ գրվեմ պահեստազորում լինեմ, ու ինքը գնաց գրվեց թաքուն, ճիշտ ասած ես չգիտեի, հետո մի անցավ մի 3-4 օր, ճիշտ ասած գնում էր քրոջս տղուն ճանապարհեր, իրան էլ էին կանչել, հետո բայց չտարան քրոջս տղուն, ասի սպասի, մինչև որ կանչենք, ինքը ասեց ինձ զանգահարել են Վայնկոմատից, ես էլ ասի Մեսրոպ ջան, բա քեզ որտե՞ղ, դու դեռ Գորիսի Վայնկոմատում ես գրանցված, ասես չգիտեմ, զանգահարել են, ու այդ օրը անցավ, ամսի 5-ի առավոտը զանգահարեցին Վայնկոմատից, կանչեցին իրան հոկտեմբերի 5-ին, ինքը հելավ տեղից, թռավ միանգամից, թե գնում են Վայնկոմատ, ասեք ոնց թե գնում ես Վայնկոմատ, ասեց հա կանչել են, հելավ գնաց, պապան էլ հետը գնաց, տարան, ընդեղ հայտնեցին, որ տանում են միանգամից Ֆիզուլի, ու ինքը շուտ էր գնացել, դեռ մարդ չկար, ասեց վեշերով եք եկել, ասես չէ, ասես դե գնացեք հավաքվեք, պայուսակը վերցրեք, որ գաք, հետո գնաց, եկավ տուն, ես այդ օրը պետք է գնայի ատամնաբուժարան, ասի Մեսրոպ ջան, դե ուրեմն ես չեմ գնում, ասես չէ, ես հիմա չեմ գնում, էլի, դու գնա հետարի, հələ ես մի քանի ժամ տունն եմ, միջև 1-2-ը, ես գնացի անմիջապես հետևիցս, ինքը գնաց, համարյա կես ժամ չանցած, ինքը դաշը չէր ուզում, որ ես տենայի, որ ինքը գնում ա, ինքը ասում էր, ոչ մեկը հետևիցս չլացեք, հանկարծ չտենամ, ինքը գիտե, որ ես չեմ դիմանալու դրա համար, ինձ խապեց ուղարկեց, որ ինքը գնա,
միջև ամսի 13-ը զանգահարել է։ Զանգահարմեր, բայց շատ կարճ էր խոսում, ճիշտ ասած, որ ասում է, ինչ կամ է, սրպ, ասում է, լրիվ լավ է, ասում է, ոնց թե, բա ինչ է, կրակում, բան, ասում է, չէ, նորմալ է, ու 5 րոպեի չափ հազիվ էր խոսում, ասում է, լավ, ես գնացի, ընկերներս կանչում են, խապում էր, ծրում էր, որ չէի կարում խոսար, ինքն էլ երևի այնտեղից էր նեղում, չէր կարում խոսար։ Դես մի անգամ խոսացի հետը, որ ասես դե մեզ արդեն տարել են դիրքերը, տենց ասեմ, բա ամեն ինչը ուտելիք, այս մեկը մեկ ասում, դե նորմալ է, ամեն ինչ ներկա, տենց, նենց բացական ոչ բան չէր ասում, ասում էր նորմալ է, ամեն ինչ ներ լավ է։ Ու ամսի 13-ին վերջի զանգ եղավ, առավոտ զանգահարեց, երեխեք խոսացին, բոլորը խոսացին, վերջում ես խոսացի, ասի մեզ ռում ճան։ Ասի մեզ ռում կարոտել եմ, շատ եմ կարոտել, արի ասես լավ, մամ ճան լավ կլնի, ու ասես լավ ընկերներս կանչում են, ես գնում եմ, ասես ու ադբոյ տվեց, ու դրանից հետո ոչ մի ձենձում չի եղել, ոչ մի բան չենք իմացել, ոչ մի բանից տեղյակ չեն եղել, ու անընդհատ միջև հունվարի 4-ը անընդհատ մենք փնտրտուկների մեջ ենք եղել, 3-4 ամիս մենք անընդհատ փնտրել ենք, ուր ասես չեն գնացել, բոլոր տեղերով մտել ենք, բայց ոչ մի պատասխան չենք ստացել ոչ մեկից, դաժե արհամարանք ենք ստացել տեղեր եղել, որ ասել են, որոնի մենք կզանգարենք, մենք կասենք, հենց որ ոչ մեկը ոչ մի պատասխան մեզ չի տվել, ոչ մի ձևի, մինչև դեն կան հաստատեց։